այդքան բարձրության մեջ եմ ասել, մենակ ես գիտեմ։ Ի վերջո որ է եղավ պատճառը, որ դու լքեցիր բումը սկավը։ Ես փաստում եմ, որ այդ առանցքացի չի լինի։ Իմ այդ նախագծում լինելը անհնար էր։ Ես պաշտոնապես Զիրոյանի հետ երբեք ոչ մի կոնֆլիկտ չեմ ունեցել։ Դուք Instagram-ում միմյանց նույնիսկ follow չեք անում։ Ինչ որ մարդու ես այդքան հետաքրքիր չեմ, որ ինձ unfollow է անում, ես ինչի պետք է իրան հետևեմ, էլի։ Կանայք քո stand-up-ներում խանդոտ, խելքով չփայլող, ինչու ենք մենք անընդհատ տեսնում այդ ստերեոտիպային կերպարները։ Ամեն ինչը վերածել իրավունքների պաշտպանության, ես ձեզ պաշտոնապես ասում եմ, աշխարհում պետք է հումոր չլինի։ Մարիխուանա երբևիցե փորձել ես։ Ես հասկանում եմ, ես շոկային եմ, պատասխանեմ։ Շոկային եմ։